Çapazans կարևոր է ընտրական օրենսդրության փաթեթի քննարկումը, այդ թվում նաև հանրային ու մասնագիտական դաշտի լայն ներգրավմամբ։ Դա այդ պատճառներից մեկը, որ առաջարկել էինք, որ մինչև օրակարգ մտնելը այս նախագիծը անցնի աշխատանքային խմբով առավել արդյունավետ քննարկման, որտեվ ազգային ժողովի առաջին թերցումը կաշկանդելու է որոշակի ձևով այլ փոփոխություններ անելու ձգտումը, ցանկությունը, եւ այստեղ արդեն երկու ելույթ եղավ իշխանության ներկայացուցիչ կողմից, արդեն վկայում են մասին, որ որոշակի կաշկանդում է ձևավորում։ Նախ անդրադառնամ արտակարգ եւ ռազմական դրության հիմքով ընտրությունները հետաձգելու հարցին։ Սահմանադրական նորմը խոսում է ըստ էության քվեարկության օրվա մասին։ Սա մասին նաև նախնական քննարկում ունեցել են։ Կարգավորում է, որ բերվում է այստեղ, վերաբերում է ամբողջ գործընթացին և հաշվի չի առնում մի շարք առանձնահատկություններ։ Տիկին Քյուրեղյանը բերեց կոնկրետ օրինակը, որը ողջամիտ կասկած հարցում է, որ անպայման այդ խնդիրը առաջանալու է։ Բայց այստեղ խոսքը նաև գնում է նրա մասին, որ արտակարգ և ռազմական դրության իրավական ռեժիմների մասին օրենսդրությունը չի փոփոխվում այս ձեր ներկայացած տրամաբանության շրջանակներում։ Միջդեռ իրավունքների ծավալի սահմանափակման խորությունը, հիմնավորումը, աստիճանը պետք է գա այդտեղից, որտեղ եթե Հայաստանի Հանրապետության որևէ փոքր տարածքում, եթե արտակարգ դրությունը հայտարարվում, դա չի կարող բերել ու հանգեցնել ամբողջ հանրապետությունով մեկ այս հիմնարար քաղաքական իրավունքի, քաղաքացիների հիմնարար քաղաքական իրավունքի սահմանափակմանը։ Մյուս եւ հետեւաբար այս դրույթը ամբողջությամբ թե ես փաթեթում, պարոն Վարդանյան, եւ թե նաեւ առհասարակ մոտեցումը վերանայման կարիք է տեսնում։ Երկրորդ խումբ հարցերը վերաբերում են, այո, քրեական օրենսգրքի ապա քաղաքականացմանը։ Բազմաթիվ նորմեր այսօր օգտագործվում են իրավակիրար պրակտիկայում քաղաքական ակտիվությունը եւ հատկապես ընդդիմադիր ակտիվությունը զսպելուն, սահմանափակելուն, արգելելուն, սկսած ֆինանսավորումից, ավարտված կոնկրետ քարոշչական կամ գաղապարական աշխատանքներ տանելով, եւ կարող ենք մահ նրա մասը անդրադառնալ այդ հարցերին քրեական օրենսգրքով այսօր անհամաչափորեն պատասխանատվություն նախատեսող նորմերին։ Իմ հարցը հիմնական զեկուցողին, հիմնական նպատակ հետևյալն էր. պատրաստ է արդյոք կառավարությունը այս հարցերին անդրադարձ կատարի։ Դա ասենք օրինակ կուսակցությանը, որ վերաբերում է բոլոր կուսակցություններին, մենակ պարլամենտական կուսակցություններին չի, կուսակցությանը 2.5 միլիոն դրամից ավելի նվեր տվողը հայտնվում է քրեական պատասխանատվության տիրույթում։ Աբսուրդ։ Այս տիպի հարցերը ո՞նց կարան քննարկման առարկա չդառնան և ո՞նց կարող են նպաստել ժողովրդավարական համակարգի զարգացմանը։ Մանավանդ, երբ որ պահանջները դրված, որ կուսակցությունները հատկապես պարլամենտական կամ հանրության կողմից մի քիչ ավելի շատ վստահություն ունեցող կուսակցությունները ամբողջ Հայաստանի մարզերում պետք է ներկայացուցիչներ ունենան, գրասենյակներ ունենան, նույնիսկ խոշորացված համայնքներում բնականաբար ձգտում պետք է լինի, որպեսզի գրասենյակներ ստեղծեն, գործնեություն ծավալեն, իրենց գաղապարական, քաղաքական, ծրագրային մոտեցումները ներկայացնեն, սրանք բոլորը անտեսված են, եւ քրեական օրենսգրքով այս նորմերի քրեականացումը 4 րոպեն ավարտվեց։ Այո։ Եբա որ ասում էի, պետք չի շտապել, պարոն Վարդանյան։